Այսօրերի մեջ դժվարներով ենք անցնում, բայց հուսով եմ, որ Տիրոջ մեջ լավ եք եւ զորավոր եւ զորավոր տանում ենք առաջ Սուրբ Օգնությամբ։ Պարզ, բայց շատ հաճելի թեմա իմ համար մտքիս մեջ կա, որ կուզենամ դες ներկայացնեմ։ Նախքան սկսելը, բայց կխնդրեի, որ միկրոֆոնը անջատվի բոլորը, որ ձայները չխանգարի մեզ։ Եվ ինչ-որ չափով էլ իհարկե մենք Սուրբ Ծնունդը տոնեցինք եւ ինչ-որ չափով էլ կապ ունի Սուրբ Ծնունդի հետ, քանի որ խոսելու ենք, երբ որ Հիսուսը նոր ծնվել էր եւ ինչպես իրեն ծնողները Երուսաղեմ տարան։ Եվ կկարդամ համարներ Ղուկասի ավետարանից երկրորդ գլուխից մի քանի համարներ եւ կուզենամ նրանց համեմատություն եւ առնչությունը մեր այսօրվա օրերի մեր կյանքի վերաբերյալ համեմատություն տեսնենք եւ ինչ-որ չափով հուսով եմ, որ օգտավետ լինի մեզ համար համ հասկանալու այդ իրավիճակը, որ Հիսուսը նոր ծնվել էր եւ միաժամանակ էլ թե մենք ինչ հոգեվոր դասեր կամ առաջնորդություն կարող ենք շահենք սրանից։ Լավ, ես սկսեմ մի քանի համար կարդալ եւ աղոթենք եւ դրանով կսկսենք։ Ուրեմն Ղուկասի ավետարանը երկրորդ գլուխը կեսերից այսպես սկսում ասում եւ երբ 8-րդ օրը լրացան եւ մանուկը պետք է թլպատվեր, դրա անունը Հիսուս դրվեց, ինչպես որ դեռ որովայնում հղիացած առաջ կոչվել էր հրեշտակի կողմից։ Իսկ երբ Մոսեսի օրենքի համաձայն Մարիամի մաքրվելու օրերը լրացան, մանկանը բերեցին Երուսաղեմ Տիրոջ ներկայացնելու, ինչպես Տիրոջ օրենքում գրված է, ամեն արու, որ արգան բացի, Տիրոջ համար սուրբ կոչվի։ Եվ Տիրոջ օրենքում Աստված ասացի համաձայն պետք է մի զույգ տատրակ կամ աղավնու երկու ձակ ընձատալ։ Աղոթենք մեկ հատ սկսենք այսօրվա մեր ժողովը։ Երկնային Հայր, շնորհակալ ենք քեզանից Տեր։ Միաբան հավաքվել ենք քո եղբայրների հետ միասին Տեր Աստված տարբեր տեղերից եւ կցանկանանք, որ դու քո խոստումներիդ համաձայն Սուրբ Հոգով ներկայացնես մեզ հետ եւ քո թող Սուրբ Հոգին մեզ երկնային իմաստություն եւ հայտնություն տա քո խոսքից եւ կարողանա մեզ ավելի բարձրաբանի եւ տեսնենք այս Հիսուսին եւ կարողանանք հոգեվոր դրան իրեն տեսնելու նպատակները կարողանանք հասկանանք Տեր Աստված եւ միաժամանակ հանձնվում ենք ամենս քո ձեռքերի մեջ ես խնդրում եմ քեզ որ Տեր ինձ առաջնորդես հոգովդ եւ խոսեմ այն խոսքերը որ քեզանից է միայն եւ նաեւ աղոթում եմ մեզ բոլորիս համար լսողների եւ ինձ համար ես որ ինքս որ խոսում եմ ինձ համար էլ հոգեվոր իմաստություն լինի ես կարողանամ հասկանալ այնպես ինչպես որ դու սկզբից էլ որ որոշել ես Տեր այս ժամ հասնում ենք քո ձեռքերի մեջ աղոթում ենք մեր քույրերի եղբայրների համար որոնք ներկա չեն իմ այս րոպեի տարբեր պատճառներով իրենց էլ օրհնես որտեղ որ կան եւ ամենին ցանկանում ենք որ առողջություն եւ իմաստություն Տեր եւ Սուրբ Հոգու հաղորդակցությունը ամենի հետ լինի ամեն ինչպես տեսնում ենք ուրեմն այդ 8 օր անցնում է եւ պետք է Հիսուսը որպես արուզավակ պետք է թլպատվեր թլպատվության մասին չենք խոսում այսօր իհարկե եւ ուրեմն նա պետք է որ օրենքի համաձայն ինչպես որ գրված է Մոսեսի օրենքի համաձայն պետք է որ ներկայացվեր ուրեմն տաճարում եւ այդտեղ պետք է որ ինչ որ հրամայված էր կամ օրենք դրված էր պետք է որ կատարվեր ինչպես պետք է որ պետք է մեկ զույգ տատրակ կամ աղավնու երկու ձակ ընծա պետք է դրվեր եւ տեսնում ենք որ Հիսուսի ծնողները Մարիամը եւ Ովսեփը իհարկե մենք գիտենք որ նա Աստծո որդին է բայց ինչպես որ դրված էր Ովսեփին եւ Մարիամին նրան մեծացնելու ուրեմն նրանք աստվածավախ ասնավորություններ էին եւ տեսնում ենք ինչպես ենք տեսնում
տեսնենք որ ինչպես ամեն ինչ օրենքի համաձայն ուրեմն իրենք շարժվում են եւ շատ կարեւոր է իրենց համար որ ինչ որ աստծո կամքն է այդ կամքով կատարվի իհարկե նրանք էլ ավելի տարբեր խորհուրդներ լսել էին խոստարտել Հիսուսի մասին իր վերաբերյալ թե ով է լինելու եւ ինչ բայց դեռ իրենց համար այդքան հասկանալի չէր որ իսկապես ով է Հիսուսը նրանց համար պետք է որ հատկապես Մարիամի համար պետք է որ հայտնություն լիներ վստահ Հովսեփի համար բայց Հովսեփի մասին մենք տեսնենք որ շատ գրված չէր եւ նրանք պետք է մատուցեին ծամատուցեին եւ այդ ծան կարող է լիներ գառնուկ կամ կարող է եթե տանիքը շատ դրամ չուներ գառնուկի դրա փող չէին կարող տալ ու կարող էին երկու ահավնի ծայել եւ այս պետք է այս գործը կատարվեր նրանք որ մոտիկանում են այս հարցին երբ որ շարունակում ենք տեսնում ենք այստեղ մեկ հետաքրքիր անձնավորություն ամոտիկանում ինձ եւ իրենց եւ ավելի շատ կցանկանայինք այս անձնավորության մասին խոսել որի անունը Սիմեոն էր վստահ բոլորը Սիմեոնի մասին գիտեք եւ առաջի անգամ չի որ լսում եք բայց մի քանի բաներ կա որ ուզում որ հատուկ մենք ուշադրություն դարձնենք Սիմեոնի վերաբերյալ կարդամ համարները այսպես ասում է 25-ից այն ժամանակ Երուսաղեմում մի մարդ կար որի անունը Սիմեոն էր այդ մարդը արդար ու աստվածավախ եւ Իսրայելի մխիթարությունն էր ակնկալում եւ Սուրբ Հոգին նրա վրա էր ինչպես որ այսպես կամաց որ կարդում նաեւ նրա համաձայնել բացատրությունները կտամ կամ այն խոսքերի վրա որ կուզեմ որ այսօր ուշադրություն դարձնենք ուրեմն Սիմեոնի մասին ինչ ենք կարդում Սիմեոնի մասին կարդում ենք որ նա ուրեմն աստվածավախ մարդ էր այսինքն Տիրոջ կամքն էր պետք աստվածավախ մարդ էր եւ մեկ մի բան որ շատ կարեւոր է եւ այդ սկզբունք իր կյանքի վերաբերյալ եւ նա հետևանքը սկզբունքը եւ հետևանքը սա շատ կարեւոր է քանի որ հոգեվոր կյանքում շատ սկզբունքներ կա մեր կյանքերի մեջ որոնց համաձայն եթե քայլենք նրանք հոգեվոր հետևանքներ ունեն կամ պատճառ կարող լինի ընկնելու ուրեմն շատ կարեւոր է որ սկզբունքների համար պետք է հավատացյալը քայլել եւ ինչ է այդ սկզբունքը ասում նա ակնկալում էր նա սպասում էր երկար ժամանակ սպասում էր մենք հիմա արդեն մեկտեղ ենք ասել որ մոտ 400 տարի ոչ մեկ մարգարե դեռ չի խոսացել արդ չի խոսացել Աստծո ժողովրդի հետ արդեն երկար ժամանակ է որ Աստծո խոսք չկա ինչ այսինքն Սիմեոնը ինչ որ ակնկալում էր ոչ թե վերջին 400 տարվա ընթացքում Իսրայելի մեջ ինչ որ մարգարե կար եւ մարգարեները որոշ մեկ բաներ են ասել այլև նա առաջվա մարգարեներից ասել Եսայիա մարգարեն կամ Դանիելը կամ ասենք թե Դավիթը եւ սրանք ինչ որ գրել էին օծվածի համար որ նա ծնվելու է այդտեղից նա արդեն գաղափար ուներ թե ով է որ ծնվելու է եւ հետաքրքիր է որ քանի որ իր սրտի մեջ այդ փափագ ուներ անհամբեր սպասում էր որ երբ է այդ մխիթարությունը գալու Աստծո ժողովրդին քանի որ Աստծո ժողովրդի ընդհանուր թշվառ վիճակը տեսնում էր բայց անհամբեր սպասում էր եւ այդ սպասելու պատճառով մենք տեսնում ենք նրա հետևանքը ինչպես ասացի ամեն սկզբունք հետևանք ունի ասում է Իսրայելի մխիթարությունն էր ակնկալում եւ Սուրբ Հոգին նրա վրա էր Սուրբ Հոգին ուրիշների վրա չէր Հիմա միաժամանակ խնդրում հիշեք որ սա 5 տակարան ենք խոսում դեռ Սուրբ Հոգու մկրտությունը չի եղել եկեղեցին չի ծնվել բայց այս անձնավորության վրա Սուրբ Հոգին շատ զորավոր ձևի ներկա էր ինչու համար քանի որ նա Սուրբ Հոգու վկայությունները Հիսուսի ծնվելու վերաբերյալ հավատում էր եւ սպասում էր եւ քանի որ սպասում էր Սուրբ Հոգին իր վրա էր հիմա մենք էլ այս օրերի մեջ մենք ապրում ենք մի միջավայրում որ Աստծո խոսք քիչ կա Աստծո ճշմարիտ խոսքը ինչպես որ պետք է ասվեր նոր խոսք չկա եւ այն ինչ որ արդեն գրված է մեծամասնում արդեն կատարվել է բայց Աստված իր եկեղեցիներ ունի իր ժողովուրդներ ունի որ Սիմեոն անձնավորության նման թեկուզ որ շատերը չէին հետևում ճշմարիտ խոսքին բայց Սիմեոնի նման անձնավորություններ կային անձնավորություն կա որ սրանք դեռ սպասում են ինչպես մենք հիմա պետք է որ լինենք մեկ եկեղեցի որտեղ որ այդ սպասումը կա որ Տեր Հիսուսը գալու է եւ իր թագավորությունը պետք է բերի որի մեջ միայն մեր մխիթարությունը կա այս Սիմեոն ծերունին
ոչ մի ուրիշ մեկ մի բանի մեջ չէր տեսնում մխիթարություն, որ կստանա Աստծո ժողովուրդը։ Նա հավատացած էր, որ երբ որ Աստծո փրկիչին տեսնի, միայն նրա մեջ է, որ մխիթարություն կստանա իր ժողովուրդը։ Սրա համար պետք է որ մենք իրար հիշեցնենք, որ այս աշխարհում միտեղ չկա, որ մենք Աստծո ժողովուրդը կարողանա մխիթարություն ստանալ։ Միտեղ չկա, որ կարողանա խաղաղություն ստանալ։ Միտեղ չկա, որ կարողա Աստծո ժողովուրդը գազդուրվի եւ զորանա եւ կանգնի եւ ուրախություն ստանա։ Միայն Հիսուսի մեջ է, որ այս բաները կա։ Եվ հիմա Սիմեոնը ներկայացուցիչ է այդ ժողովրդից, այդ փոքրամասնություններից, որոնք կանգնած են ճշմարտության վրա եւ մինչեւ վերջին օրը սպասում են իրենց թագավորի, իրենց փրկիչի գալու։ Եվ սրա համար Սուրբ Հոգին իր վրա էր։ Եվ հիմա էլ մենք ենք, եթե այդ սկզբունքին հետ նույն սկզբունքի մեջ ենք, երբ որ մեր հույսը ամեն ինչը տեսնում ենք Հիսուսի մեջ, երբ որ մենք սպասում ենք նրա երկրորդ գալուն, երբ որ մենք սպասում ենք նրա թագավորությունը հաստատվելուն եւ նրա մեջ մխիթարություն ստանալու, դրա այդտեղ է, որ մենք տեսնում ենք, որ Սուրբ Հոգու ներկայությունը կատարյալ է։ Եվ Սիմեոն ծերունին տեսնում ենք, որ այդ իր համար շատ կարևոր բան էր, որ նա պետք է որ Սուրբ Հոգու մեջ լինի։ Հետաքրքիր է, որ մենք երկու նախադասության մեջ որ կարդում ենք Սիմեոնի վերաբերյալ, տեսնում ենք, որ ամեն քայլ Սուրբ Հոգու հետ միասին որ կատարվում էր։ 26-րդ համարի մեջ կարդում ենք. Սուրբ Հոգին նրան հայտնել էր։ Ուրեմն Սուրբ Հոգին ոչ թե որ միայն նրա հետ էր, անի որ նա սպասում էր այդ օրվան, այլև Սուրբ Հոգին իր խոսացել էր նույնպես։ Հոգին այն եկեղեցիների հետ, որտեղ կատարյալ հույսը Հիսուսի վրա է։ Երբ որ ցավոք սրտի եկեղեցիները շատ տարբեր բաներ, տարբեր ցավալի որ եկեղեցիներում ինչպես ակալ իրենց մարդկային ուժերի եւ մարդկային իմաստությունների եւ մարդկային տաղանդների վրա դնելով հույսը առաջարվեն։ Ոչ թե որ հույսը տեսնելով Հիսուսի մեջ։ Սուրբ Հոգին նրան հայտնել էր, որ մահ չի տեսնելու մինչև որ Տիրոջ օծյալին չտեսնի։ Սիմեոնի մեջ այդ փափագը կար, որ նա պետք է որ տեսնի այդ փրկիչին։ Վերջի վերջը մի օր պետք է որ տեսնի։ Եվ դա էր իր միակ սպասումը եւ ուրախությունը, եւ Սուրբ Հոգին իրեն հանգստացրել էր եւ իր խաղաղություն էր տվել, որ դու կտեսնես այդ փրկությունը։ Խոստում էր սա մի բան, որ ապագայի վերաբերյալ։ Սիրելիներ, ինձ էլ քեզ էլ այդ խոստումը տրված է, որ եթե Հիսուսի սպասում ես, նա չի ուշանա։ Նա ստախոս չի։ Նա չի տալիս մեկ խոստում եւ չի անում։ Եթե մեր հույսը Հիսուսի վրա է, անպայման, անկասկած մենք Հիսուսից կստանանք այդ խոստումները, որի համար մենք կանչվել ենք այդ հույսի համար։ Եվ մեկ մի բան որ կար Սիմեոն ծերունու վերաբերյալ, նա էր որ նույն մխիթարությունը, որ ինքը մխիթարվել էր, հիմա անհամբեր սպասում է, որ նաև շատերն են մխիթարվել։ Շարունակում եմ 27-րդ համարի մեջ ասում է եւ ուրեմն մենք լսեցինք, որ նա ասաց, որ Սուրբ Հոգին նրա վրա էր, մենք լսեցինք, որ Սուրբ Հոգին նրան արդեն հայտնել էր, Սուրբ Հոգին խոսում էր իրեն հետ։ Եվ հիմա մենք կարդում ենք, որ եւ հոգով, այսինքն Սուրբ Հոգով առաջնորդվելով տաճար եկավ։ Ուրեմն տեսնում ենք, որ Սուրբ Հոգու ներկայությունը ինչքան կարևոր էր եւ ինչքան լիարժեք իրականություն էր Սիմեոնի կյանքի մեջ։ Ես վստահ եմ, որ ինքը Աննա Մարգարեի պես ամեն օր ուրեմն տաճարում չէր։ Եվ այս օրը հատկապես Սուրբ Հոգին նրան առաջնորդել էր, որ ինքը գնա տաճար։ Դրանից առաջ չէր գնացել, որովհետև խոսքը մեզ կասել, որ նա անդադ գնում էր եւ սպասում։ Հատուկ այսօրվա համար, հատուկ ժամը, հատուկ օրը իրեն համար տրված էր, որ որտեղ է որ տեսնելու է իր փրկչին։ Եվ նա առաջնորդեց եւ պատկերացնում եմ, թե ինչքան զվարթ եւ ինչքան ուրախով էր այդ քայլերը անում, անհամբեր արագ
վստահ եմ դանդաղ չէր կարող քայլել արագ քայլերով գնում էր քանի որ Սուրբ Հոգին իրեն ասել էր որ նա այսօր կտեսնի իր փրկիչին եւ հոգով առաջնորդվելով տաճար եկավ եւ երբ ծնողները Հիսուս մանուկին վերեցին որ կատարեն ինչ որ օրենքի սովորության համաձայն էր Սիմեոնը գիրքն առավ նրան օրհնեց Աստծուն եւ ասաց Հիմա ով Տեր ինձ արձակիր քո ծառայիդ քո խոստման համաձայն խաղաղությամբ Սիմեոնը ներս գալիս եւ վստահ եմ ժամանակ նաեւ Երուսաղեմ քաղաքում շատ ուրիշ մարդիկ կային շատ ազնվություններ կային եւ վստահ եմ Հիսուսն միակ երեխան չէր որ այդ օրը եկել էր որ բերել էր իրան թրպատության համար եւ ուրիշ երեխաներ կար բայց սուպերմարքետ ռաշնովիտ եւ նա մոտիկանում է Մայամի եւ Հոսեի կողմից տեսնելով մենք կարող ենք տեսնել նաեւ մի հատ երիտասարդ ծնողներ որոնք պետք է որ Մայամը պետք է որ հազիվ 19-20 տարեկան լիներ եթե ոչ ավելի երիտասարդ կամ Հոսեփն կարող այլ 20-ների մեջ լիներ եւ սա հիմա երիտասարդ զույգ խոստումի համաձայն եկել են որ եթե երեխան մատուցեն բերել են որպես օրենքի համաձայն Եվ հիմա մի հատ անծանոթ մարդ մոտիկանում է եւ ես այսպես արագ հոգեբորված եւ ուզում եմ որ այդ երեխային գրքի իհարկե վստահ եմ իրաց մտքերը մեկ հազար տարբեր ուղղությունների վրա սկսեց գնալ բայց խոժար կամքով երեխային տվեցին Սիմեոնին քանի որ Սուրբ Հոգու առաջնորդությունն էր եւ իրենք էլ արդեն կապացել են ճաշակեն ինչպես որ այս երեխայի կյանքի վերաբերյալ սկզբից Էնորմայից որ հղիացավ Մարիամը եւ ամբողջ օրերի ընթացքում երբ որ ծնվեց եւ այլն նրանք նկատել էին Սուրբ Հոգու ներկայությունը այս երեխայի կյանքի մեջ եւ երբ որ Սիմեոնը եկավ եւ երեխային տեսավ տեսնելով չվերջացավ նա պետք է որ գրկեր եւ հարցը սա է Հիսուսը ներկայացված է եւ բերվել է շատերի մոտ Բայց արդյոք մենք միայն պետք է Հիսուսի մասին լսենք եւ ասենք օքեյ լավ բան լսեցինք կամ Հիսուսի մասին կարդանք եւ որպես պատմական թեմա ընթերցանենք եւ դրանով սովորենք ոչ պետք է լինի այն ինչ որ Սիմեոնի մոտ եղավ նա վերցրեց երեխային եւ գրկեց չէր կարող չգրկեր Քանի որ երեխային գրկելը կնշանակի որ նա շատ մտերիմ եւ շատ մոտիկ հարաբերության մեջ եկավ Հիսուսի հետ միասին գրկեց կարծես թե իր կրծքին պետք է որ այդ երեխային սեղմե կարծես թե իրեն բերեց իր սրտի մեջ այսինքն դարձեց իրեն ուզեցավ որ այդ երեխայի հետ միասին շատ մտերիմ մեկության մեջ գա Հերվից ասպես չնայած ասեց որ Տեր ասված հիմա բավարար է հիմա տեսա հիմա կարող եմ գնալ ոչ պետք է որ նա գրկեր եւ մենք էլ ինչպես որ գալիս ենք Հիսուսին Հիսուս մտերմեսները ասեց ես եմ այդ հացը կերեք որ չուտեք կյանք չեք ունենա եւ իմ արյունս այդ գինին որ խմեք որ ինձ չուտեք եւ չխմեք կյանք չեք ունենա եւ փափագը այնա որ ամեն նպատակը Սուրբ Հոգուն է որ Սուրբ Հոգին է որ Սիմեոնին բերում է Հիսուսի մոտ եւ Սուրբ Հոգին է որ ամեն մեկից ինձ եւ քեզ անունով կանչել է ինչ որ մի օր եւ բերել է մեզ Հիսուսի մոտ բայց մեր ուշադրությունը պետք է լինի Սիմեոնի արքի վրա որ նա չի եկել միայն տեսնի եւ գնա այլև նա եկել է որ իր սրտի մեջ գրավի նրան իր հետ մեկ դարձնի եւ ընդունի նա եւ դրանից հետո ոչ թե որ այդ երեխային տեսնի այլև նրան տեսնի այն փրկիչը որի համար որ խոստացվել էր երբ որ Սիմեոնը եկավ եւ տեսավ Հիսուսին իր համար այն ամեն խոստումները որ Իսրայելի բոլոր մարգարեները սկզբից մինչև վերջ որ մարգարեություն են արել որ այդ օր մեկ օր մեր փրկիչը ծնվելու է այդ օրը որ զարմանալի է որ Աստվածը որ հավիտենական հայրը որ մխիթարիչը որ հավատարիմ է որ նա գնալու է խաչի վրա մեծ մեղքերի համար ամեն այդ խոսքերը ամեն այդ փափակները հիմա ես այս փոքր երեխայի մեջ իրագործվեց եւ որ Սիմեոնը այս երեխային նայեց այս երեխայի երեսի վրա
միայն երեխայի երես չտեսավ, այլևս երեխայի երեսի վրա տեսավ ամեն Աստծո խոստումների իրականացումը։ Այդ երեխայի երեսին նայելով տեսավ Աստծո սերը, որ կարող է մեր նման մեղավորներին ների։ Նա տեսավ Աստծո հավատարմությունը, որ Աստված հազարավոր տարիներ առաջվանից խոսացել է, բայց չի մոռացել իր խոստումը, եւ Տերը հավատարիմ է, եւ այդ իր հավատարմության մեջ վերջի վերջո իր որդին եկել է։ Այդ երեխայի երեսի վրա Տիրոջ հավատարմությունը տեսավ։ Այդ երեխայի երեսին Տիրոջ ողորմությունը տեսավ։ Այս երեխայի վրա երեսին տեսավ այն ազնվորությունը, որ գնալու է խաչին մի օր։ Նա մեծանալու է, դառնալու է երիտասարդ եւ հետո գնալու է բոլորիս համար խաչին։ Եվ այդ երեխան որ տեսավ գրկեց նրան։ Ոչ թե որ միայն երեխա էր տեսնում, այլև տեսնում էր մի քիչին։ Եվ իսկապես մենք էլ որ կանչված ենք, որ Հիսուսի հետ մեկ լինենք, Հիսուսին արդյոք մենք ինչ ենք տեսնում։ Տեսնում ենք մեկ ազնվորություն, որին նկարներ են դնում տարբեր տեղերում եւ մենք պետք է գնանք պաշտենք կամ մոմ վառենք կամ ինչ որ չափով չեմ անում տարբեր ձևով մոտիկանում ենք, այլև նրա մեջ տեսնում ենք Աստծո կատարյալ սերը, որ մեր նման անմեղին կարա սիրի, մեղավորին կարող է սիրի։ Արդյոք նրա մեջ տեսնում ենք Աստծո հավատարմությունը, ամեն անգամ Հիսուսի երեսին նայում ենք Աստծուն պետք է կարողանանք տեսնել եւ Տիրոջ գործը սա է, որ մենք հիմա կամաց կտեսնենք, որ մեր հոգևոր կյանքի մեջ ամեն անգամ Տիրոջը եւ ով ենք նայում ենք, նա իր սիրտը բացի մեզ համար եւ իրեն ճանաչացնի եւ հետո կասեմ ձեզ, այդ սկզբունքին հետեւողները վերջի ինչ կստանան։ Եվ վերջի Սիմեոնը Հիսուս մանուկի երեսին նայելով Աստծո կատարյալ փրկությունը տեսավ Աստծո, որ ամեն խոսքը եւ ամեն խոստումը իրագործվել է։ Եթե որտեղ իրական չլիներ, այդ երեխան չէր ծնվի։ Բայց եթե ծնվել է, այսինքն Աստծո բոլոր խոստումները այդ երեխայի միջոցով պետք է որ կատարվեին։ Եվ մենք սիրելիներս հրավիրված ենք նույն բանին։ Երբ որ վերջնական խոսքեր ասեմ Սիմեոնի ասեց, որովհետև իմ աչքերը տեսան քո փրկությունը։ Սիրելիներ, իր աչքերը այդ երեխային էին նայում, այդ մանուկի երեսն էին տեսնում, բայց Սիմեոնը այստեղ ասում է, չի ասում ես այդ մանուկի երեսը տեսնում եմ, ասում է ես տեսնում եմ քո փրկությունը, Տեր Աստված, որ պատրաստեցիր բոլոր ժողովուրդների առաջ, լույս հեթանոսներին լուսավորելու եւ փառք Իսրայել քո ժողովրդին։ Եվ իհարկե Հոսեփը եւ Մարիամը զարմացան եւ այս բանը կատարվեց։ Մեկ մի բան ուզում ասեմ Սիմեոնի հավատքի վերաբերյալ։ Սիմեոնը այստեղ ասում է, որ հիմա Տեր ես կարող եմ գնալ։ Այսինքն ես կարող եմ մեռնեմ հիմա արդեն, հոշար եմ արդեն գնալու մահանալու, էլ ոչ մի բան ինձ չի արգելում, որ ես էլ արդեն վախենամ կամ չուզենամ գնամ, արդեն իմ փրկիչից տեսել եմ, ինչպեսի անձնավորությունն է, որ կարողանում է, ինչպեսի անձնավորությունն է, որ կարողանում է ասի ես խոսքերը, միայն այն անձնավորությունը, որը տեսել է Հիսուսին։ Մեկը, որ Հիսուսին չի տեսել, երբեք չի կարող այդ վստահությունն իր սրտի մեջ ունենալ։ Նա, որովհետև տեսավ Հիսուսին, ասեց, որ հիմա կարող եմ արդեն մեռնել։ Ինչու համար։ Որովհետև Հիսուսը իր համար մատկերոնքի հեղինակ չէր, մի հատ նկար չէր պատին, կամ մի հատ օրենսգրությունների մի հատ միջոց, որի միջոցով եթե այս անեմ այսպես կդին, այլև նա Աստծո կատարյալ փրկությունն էր եւ Սիմեոնը տեսավ այն։ Հիմա իր սիրտը լցվեց եւ նա կարող էր հանգիստ ուրեմն ստանալ այդ փրկությունը։ Հիմա շարունակում ենք այս բանի մեջ, սա մենք մտածենք, որ սա որտեղ է որ մեզ թողնում է այս խոսակցությունները, որտեղ մենք պետք է լինենք։ Իհարկե ինչ-որ մի չափով արդեն ասեցի ձեզ։ Բայց այստեղ Պողոս առաքյալը մեկ հետաքրքիր թեմայի մասին է խոսում։ Ես գնում եմ հիմա Բ Կորինթացիների մեջ
եւ 4-րդ գլուխում 3-րդ համարից կկարդամ դες համար։ Հիմա Պողոս առաքյալը մեզ ներկայացնում որպես անձնավորություններ, որոնք Հիսուսին տեսել են։ Ովքեր եթե անհավատ են, անհավատների աչքերի առաջը վարակույր կա ծածկված։ Եվ այդ անձնավորությունները չեն կարող առաջի հերթին Հիսուսին տեսնել, եւ հետո Հիսուսին տեսնելով Աստծուն կարողանան ճանաչել։ Բայց Պողոս առաքյալը ներկայացնում է այստեղ մեզ որպես անձնավորություններ, որոնք որ Հիսուսին տեսել են եւ տեսնում են եւ շարունակաբար կտեսնեն։ Երրորդ համարից ասում է, իսկ եթե մեր ավետարանը քողարկված լինի, այսինքն պահվտած լինի, ապա այն կորուսյանների համար է քողարկված, որոնց մեջ անհավատների սրտերը այս աշխարհի Աստված կուրացրեց, որպեսզի նրանց վրա չծագի Քրիստոսի հարավոր ավետարանի լույսը, որ աներևույթ Աստծո պատկերն է, որովհետև մենք ոչ թե ինքներս մեզ ենք քարոզում, այլ Տեր Հիսուս Քրիստոսին, եւ մենք ձեր ծառաներն ենք Հիսուսի համար, որովհետև Աստված որ ասաց, թե խավարից թող լույս ծագի, հենց ինքը մեր սրտերի մեջ ծագեց Աստծո փառքի գիտության լույսը տալու, որ ճառագում է Հիսուս Քրիստոսի դեմքից։ Աստծո փառքի գիտության լույսը, որը ճառագում է Հիսուս Քրիստոսի դեմքից։ Պողոս առաքյալը հիմա մեզ ներկայացնում է որպես անձնավորություններ, որ մենք էլ եւ որ Հիսուսին տեսանք, այն օրը, որ մենք Հիսուսին տեսանք եւ ընդունեցինք նրան մեր սրտերի մեջ, Աստծո փառքի գիտության լույսը ծագեց մեր սրտերի մեջ։ Եվ Հիսուս Քրիստոսի դեմքի վրա մենք կարողացանք տեսնել Աստծո խոստումների իրագործումը։ Եվ դրանից հետո մի հատ հավատացյալ կա, որ շատ գեղեցիկ ձևի ներկայացրեց, ասելով, որ երբ որ մենք Հիսուսին հավատում ենք, մենք ստանում ենք նրանից փրկություն։ Բայց երբ որ մենք սկսում ենք Աստծո ճանաչել Հիսուսի դեմքի վրա, կյանք ենք ստանում։ Մենք հիմա տեսանք մեր փրկությունը ստացանք, բայց մենք շարունակաբար կյանքի փրկություն ունենք։ Եվ Հիսուսի դեմքին նայելը, ինչպես նաև Սիմեոնի կյանքում տեսանք, մեզ համար կարևոր է, որ կարողանանք այդ կյանքը կարողանանք ստանալ։ Սիրելիներս, ինչպես նույն ձևով, ինչպես որ այդ սկզբունքի համեմատ, որ տեսանք Սուրբ Հոգին ինչպես ներկա էր Սիմեոնի կյանքի մեջ, այսպես է Սուրբ Հոգու ներկայությունը տրվել է հավատացյալների եկեղեցի մեջ։ Որ ինչ անի։ Եթե հիշում եք կարդացինք, որ Սուրբ Հոգին առաջնորդեց նրան, Սուրբ Հոգին խոսաց նրան, բայց որ ինչի համար էր խոսում։ Սուրբ Հոգու խոսքը ոչ թե որ միայն նվերներ բերել, մեզ SMS մեր թանկությունը, հիմա ես ուզում եմ սրա հետ ամուսնանամ, հիմա ես ուզում եմ այսպես մի գործ ունենամ, հիմա ես ինչ կարիք ունեմ, ես կարիքը տուր ինձի, ես ոչ թե որ ես բանի համար, այլև որոնք Տեր Հիսուս Քրիստոսի խոստում մեջ արդեն կա այդ բաները, բայց ավելի շատ Սուրբ Հոգու գործ սա էր, որ նա մեզ բերի եւ Հիսուսի երեսը տեսնենք մենք, որովհետեւ Հիսուսի երեսը տեսնելով է, որ մեր հավատքի կյանքի մեջ, որ մենք Աստծո փառքի գիտության լույսը ստանում ենք իրենից, Աստծո փառքի գիտության կյանքը լույսը մենք կարող ենք ստանալ, եւ սրա համար է, որ նա բերում է մեզ միտեղ, որ Սուրբ Հոգու Հիսուսի երեսը տեսնենք, եւ ոչ թե որ միայն տեսնենք, այլև շարունակաբար տեսնենք Սուրբ Հոգու գործը մեր կյանքերի մեջ, մեր փորձառությունների մեջ, մեր տարբեր փորձառությունների մեջ, որտեղ որ կարող է եւ մի օր լավ օր լինի, մի օր վատ օր լինի, մի օր լավ փորձառություն, վատ փորձառություն չոր կա։ Բայց այս ամեն բաների մեջ Սուրբ Հոգին մեր կյանքերի մեջ գործում է, որ այս փորձառությունների մեջ կարողանանք Հիսուսի երեսը տեսնել։ Եվ այդ Հիսուսի երեսը տեսնելով Աստծուն է որ կարողանում ենք ճանաչել, քանի որ նա Աստծո կատարյալ ներկայությունն է։ Եվ դրա մեջ է որ մենք կյանք ենք ստանում։ Հիմա ես ձեզ կտանեմ նույն Կորինթացիների 3-րդ գլուխը եւ այդտեղ մենք կարդանք 17 եւ 18 համարները եւ նորից Պողոս առաքյալը բացատրում է մեզ թե ինչ է կատարվում մի հատ անձնավորությունի, որ իր հավատքի կյանքի մեջ միշտ սպասում է, միշտ փնտրում է Հիսուսին։ Եվ երբ որ սպասում է, Սուրբ Հոգին ներկա է։ Եվ եթե Սուրբ Հոգին որ ներկա է իր կյանքի մեջ, նա կարողանում է Աստծո փառքի լույսը տեսնել։ Եվ երբ որ Աստծո փառքի լույսը տեսնում է,
Սա է որ կատարվում է կյանքի մեջ։ Տերը հոգին է, ու որտեղ Տիրոջ հոգին է, այնտեղ էլ ազատություն կա։ Սակայն մենք բոլորս բաց երեսով, բարակույր չկա, բայց երեսով Տիրոջ փառքը ինչպես հայելու մեջ տեսնելով, հիմա սա շարունակաբար տեսնելու մասին է խոսում, այն առաջին անգամ տեսնելու մասին չի խոսում։ Հայելու մեջ տեսնելով նույն պատկերով, ինչ պատկեր որ տեսնում ենք, երբ որ նայում ենք Հիսուսին, նույն պատկերով կերպարանափոխվում ենք փառքի մի աստիճանից դեպի մյուսը, առաջնորդվելով Տիրոջ կողմից, որն է հոգին։ Տեսնենք, որ ճիշտ այնպես ինչպես Սիմեոնի կյանքի մեջ, այդպես է Սուրբ Հոգին մեր մեջ այդ գործանում է։ Մեզ բերում է, որ Հիսուսի երեսը տեսնենք։ Քանի որ Հիսուսի երեսը որ տեսնում ենք, Աստծո փառքն ենք տեսնում։ Եվ ինչքան որ Աստծո փառքը տեսնում ենք, այդքան սկսում ենք իրեն նմանվել։ Մեկ աստիճան փառքից դեպի մյուս աստիճան փառքը։ Քանի որ Աստված մեզ կանչել է, փրկել է, ազատել է մեղքից։ Ոչ թե որ մենք մեն արդար լինենք եւ հիմա գնանք ամենին քարոզենք։ Ոչ, Աստված մեզ ստեղծել է, փրկել է այս նպատակի համար, որ վերջի վերջո մենք լինենք այն մարդը, որն այն հավիտենական անցյալից որոշել է, եկեք մարդուն ստեղծենք մեր նմանությունով, մեր կերպարանքով, թող նրանք իշխեն։ Որ վերջի վերջո մարդը գա, արդար մարդը գա։ Արդար մարդը գա Հիսուսի փառքը տեսնելով, Աստծո փառքը տեսնելով լցվի նրա փառքով եւ նրա վկայությունը լինի։ Եկեղեցին ես եւ դու սիրելիներս կանչվել ենք, որ Աստծո երեսը տեսնենք մեր կյանքի օրերին։ Եվ այն փառքի համեմատ կերպարանափոխվենք նույն կերպարանքին, որ մեկ աստիճան փառքից մյուս աստիճան փառք։ Միջև որ մենք էլ այդ նույն չափանիշի համեմատ Աստծո զավակներ, Աստծո տղաներ լինենք, որ կարողանա, ինչպես Հիսուսը արտահայտեց, այդպես էլ որոշ չափով մենք ամենևս մեր մասը բերելով եկեղեցին ընդհանուր կարողանա Հիսուս Քրիստոսի արտահայտությունը։ Արդյոք հիմա ամեն եկեղեցի այդպես է ցավալի ոչ, որտեղ սկզբունքների մեջ չեն, քրիստոնեություն դարձել է մի ուրիշ մի բան շատերի համար։ Բայց որտեղ որ մենք ստանում ենք, տեսնում ենք Հիսուսի երեսը եւ կանչված ենք, այն ժամանակ նաեւ ուրեմն նաեւ այդ կերպարանափոխությունը գալիս է։ Դες կեսապակեմ այսօրվա խոսքը մեկ քանի համարեր կարդալով Սաղմոս 27-ից, որի մեջ որ նաև մենք հրավիրված ենք, որ մեր տարբեր փորձառությունների մեջ եւ մեր թեկուզ եւ ինչպես Սիմեոնի օրերում ոչ ոք չկար որ խոսում էր, ոչ ոք չկար որ սպասում էր, ամեն այդ ժողովրդի մեջ որ բոլորն են լսել էին Հիսուսի մասին, որ Մեսիայի մասին, որ նա պետք է գա, ընդհանրապես մի քանի հոգի ազնվորություններ կար, որ սպասում էր, որ Հիսուսը գալու է։ Մենք էլ հիմա այս թեկուզ եւ շատ եկեղեցիներ կա, շատ հավատացյալներ կա տարբեր տեղերում, բայց լինենք այն ժողովուրդը, որ Սիմեոնի պես անհամբեր սպասում էինք Տիրոջ գալուն, անհամբեր սպասում էինք Տիրոջ երեսը տեսնելու, անհամբեր սպասում ենք, որ իր փառքը տեսնենք, որ մենք այդ փորձառությունների մեջ, որտեղ պատասխանը տալիս մեր կյանքի մեջ, մենք կարողանանք գանք Հիսուսի երեսը տեսնենք եւ Հիսուսի երեսը տեսնելով այդ նույն փառքով կերպարանափոխենք։ Այսպես Սաղմոսագիր ասում է. Իմ սիրտը քեզ ասում է քո խոսքը։ Փնտրեցեք իմ երեսը, սա Տերն ասում, Տիրոջ խոսքը։ Ահա Տեր, ես էլ փնտրում եմ քո երեսը։ Սա թող լինի թող մեր պատասխանը։ Տեր, դու ինձ ասում ես այսօր, որ ես փնտրեմ քո երեսը։ Ես էլ ասում եմ քեզ, կփնտրեմ։ Փնտրում եմ քո երեսը։ Մի ծածկիր ինձանից քո երեսը։ Մի մերժիր ծառայիդ քո բարկության։ Դու ես իմ օգնությունը։ Մի հեռացրու ինձ եւ մի լքիր ինձ, ով իմ փրկության Աստված։ Թեկուզ հայրս ու մայրս լքեն ինձ, բայց ինձ ընդունում է Տերը։ Տեր, սովորեցրու ինձ քո ճանապարհը եւ առաջնորդիր ինձ ուղիղ ճանապարհով, իմ թշնամիների պատճառով։ Մի մատնիր ինձ իմ հակառակորդների կամքին, որովհետեւ սուտ վկաներ են կանգնում իմ դեմ, որ բռնություն փչեն։ Իսկ ես հաստատ հավատում եմ, որ պիտի տեսնեմ Տիրոջ բարությունը ողջերի երկրում։
Որտեղից է որ գալիս է այս հաստատությունը։ Նույն վստահությունն է, որ Հիսուսի երեսը տեսել Աստծո խոստումները։ Իսկ ես հաստատ հավատում եմ, որ պիտի տեսնեմ Տիրոջ բարիությունը ողջերի երկրում։ Սպասիր Տիրոջը, թող սիրտդ պինդ եւ զորավոր լինի, եւ սպասիր Տիրոջը։ Եկեք մենք լինենք այդ ժողովուրդը, թեկուզ շատերը չեն սպասում, շատերը չեն գրկում Հիսուսին, շատերը չեն ուզում այդպեսի հարաբերության մեջ, բայց մենք լինենք այդ ժողովուրդը, ասենք Տեր, դու ինձ ասում ես փնտրիր իմ երեսս, իմ պատասխանս է, ես կփնտրեմ քո երեսը Տեր։ Քանի որ Հիսուսի երեսին ես ուզում եմ տեսնել քո փառքդ եւ տեսնելով կերպարափոխվեմ նույն փառքին, մեկ փառքի աստիճանից դեպի մյուս փառքի աստիճան։ Տեր օրհնի մեզ, Տեր զորացնի մեզ, որ այս օրերի մեջ մենք էլ սպասենք եւ մենք էլ հավատալիմ լինենք։ Ինչպես որ շատերը չեն հայնում այդ Սիմեոնի պես ոմանք այն, որ սպասում էին քաջությամբ, մենք էլ նույն հատկանիշներով, մենք էլ չտրտմենք, մենք էլ անհավատ չլինենք, մենք էլ քաջալերվենք եւ ասենք, որ ես փնտրում եմ քո երեսը Տեր եւ հավատացած եմ, որ քո բարիությունը կտեսնեմ ողջերի երկրում։ Ամեն։ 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 Գիտես ինչը հիշեցի։ Այս օրերի մեջ դժվարներով ենք անցնում, բայց հուսով եմ, որ Տիրոջ մեջ լավ է եւ զորավոր փանում ենք առաջ Սուրբ Օգնությամբ։ Պարզ, բայց շատ հաճելի թեմա իմ համար մտքիս մեջ կա, որ կուզեմ դեզ ներկայացնեմ։ Նախքան սկսելը, բայց կխնդրեի, որ միկրոֆոնը անջատ